Աղջիկներ ջան, խոհանոցն էի հավաքում, որոշեցի ձեզ ցույց տամ ինչ ենք կեսօրին օգտագործում։ Դե դեհիդրոկվարցիտին, AC և վիտամիններով, էս ես եմ օգտագործում հիմա։ Ինքը կարծում եմ այնպիսի միջոց է, որ բոլորին է անհրաժեշտ։ Նույնիսկ քաղցկեղածին այս բջիջներն ա վերացնում։ Ան, հիմա ստացվեց իրեն բացել։ Ես իրեն ինչի համար եմ խմում, քանի որ ամռանը իմ ոտքերը շատ ուժեղ ցավում են շոգի ժամանակ, երևի թե երակների խնդիր ա մոտս ուզում առաջանա, այդ դրա նշանն ա երևի, սա կանխում ա, ինքը вообще անոթների համար շատ լավ ա, նաև շատ լավ ա աթերոսկլերոզի դեպքում, այնտեղ ուղեղում արյան շրջանառության համար, մի խոսքով ինքը շատ-շատ լայն սպեկտրի միջոց ա ու լրիվ բնական, հեչ մի քիմիական բան չկա մեջը, որ ասեմ, բանա, վտանգավոր է, պետք է անպայման բժիշկը նշանակի։ Այստեղ տեսեք, ինքը մի ամսվա կուրս է, այս ահագին ժամանակ խմում եմ, որոշել եմ նախապես խմեմ, քանի դեռ ամռան շոգերը վրա չեն հասել։ Ես կոնկրետ դրա համար եմ խմում, բայց իրա մասին ինֆո կա, կարող եմ էլի դնել։ Մի 20-ից 30 տեսակի խնդիրների դեմ ա ինքը։ Անցնենք առաջ։ Ինչ եմ վերցրել իմ համար։ Սա վերցրել եմ ոչ միշտ օգտագործելու համար, պարբերաբար։ Եթե լինում է, օրինակ, աղիներում, փորի հատվածում թոքվածություն, չեմ կարողանում բացեմ, լինում է տենց ինչ-որ իրավիճակներ, այդ դեպքում կարելի է խմել։ Հիմա սա մեր նորույթներից է, դեռ մի հատիկ եմ խմել, ամբողջը բուսական։ Այս օմեգա 3-ը, ճիշտն ասած, տանը ունեմ մշտապես, այս կանադական հումքով։ Մի 4-5 օր խմեցի զուգահեռ, որովհետև այս ձեռքս, չգիտեմ, այս աջ ձեռքս ինչի հետ կապված, ահա որ չորանում էր, հիմա բավականին ինքը կարգավորել է, սենց լրիվ թեփոտված էր, այն որ կալգոտկա բան չես կարողանում հագնես, այդ կարգի։ Այս օմեգան օգնեց բավականին արագ, մի 4-5 օր խմեցի, կարգավորեց։ Մեկ էլ մեր Grand Prix շարքի այդ խնամքն եմ արել, դրա նկարը կդնեմ, դա բաղնիքում է ճիշտն ասած, իսկ սա ոնց որ չի ուզում բացվի, մի րոպե։ Այս օմեգա 3-ն եմ օգտագործում կանադական հումքով, ինքը տրեսկա և լասոս ձկնատեսակներին է։ Քանի որ աղջկաս մոտ կա ակնեի հակում, իրա համար վերցրել եմ այս ֆուկոիդան ակտիվը, ինքը սա է խմում հիմա։ Այս է ֆուկոիդան ակտիվ, իհարկե ինքը միայն ակնեի դեմ չի, ինքը նաև վահանաձև գեղձի խնդիրների համար, մի խոսքով էլի շատ լայն սպեկտրի է, իրենց մասին առանձին տեսանյութերը կան։ Ես խմում եմ նաև լեցիտին, իմ միգրենը լեցիտինը բուժեց B կոմպլեքսով, 2 ամիս շարունակ խմել եմ։ Հիմա արդեն 2 ամիս անց B կոմպլեքսը չեմ օգտագործում, բայց լեցիտինը շարունակում եմ օգտագործել, որպեսզի միգրենը ինձ չխեղճացնի։ Եվ աղջիկս, քանի որ հիմա պարապում է, իրա մոտ լարված շրջան է, իրան տալիս եմ նաև մագնի B6, որպեսզի ավելի հեշտ էս շրջանը հաղթահարի։ Սրանք այս պահին, որ մենք օգտագործում ենք, սննդային հավելումներ են, իրանք դեղեր չեն համարվում ու պարտադիր չի լինի բժշկի ցուցմամբ, իհարկե մենք ունենք բժիշկներ, հարկ եղած դեպքում անպայման իրանցից խորհրդատվություն անում ենք։